Բարև ձեզ, եթերում բացարձակ արժեքն է, իսկ այսօրվա իմ հյուրը Հայ-Ամերիկյան բժշկական կենտրոնի տնորեն Խաչանուշ Հակոբյանն է։ Բարև ձեզ, Տիկին Հակոբյան։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդմանս մասնակցելու հրավերը։ Շնորհակալ, որ ինձ հիշել եք։ Մենք միշտ հիշում ենք ձեզ և վստահ եմ, որ այսօր ունենալու ենք բավականին հետաքրքիր և ուսուցողական զրույց։ Տիկին Խաչանուշ, ուզում եմ տարիներ հետ գնալ, գրեթե 24 տարի դուք այս ասպարեզում եք և եթե հիշում ենք 24 տարի առաջ, բավականին դժվար էր մարդկանց համոզել բժշկի խորհրդատվության դիմել։ Այդ ժամանակ կարծես թե մարդիկ ինչ-որ առումով ամաչում էին, խուսափում էին, ուզում եմ խոսեք այդ տարիների մասին, ինչպես կարողացաք չակերտավոր ասել համոզել մարդկանց, որ ճիշտը դիմելն է բժշկին։ Ճիշտն ասած, ես էլ այդ մարդկանցից մեկն էի 24 տարի առաջ, քանի որ չգիտեինք ինչ է մամոգրաֆիան, և խուսափում էինք բժշկի գնալուց և վախենում էինք արդյունքներից, և հոգեբանական այդ խոչընդոտները, և իհարկե մեր սովետական մտածելակերպը, երբ գնում էինք բժշկի, երբ տանակը ոսկորեն էր հասել արդեն, և համարում էինք, որ այո, մենք պետք է գնանք բժշկի, երբ որ արդեն լուրջ խնդիրներ ունենք, բոլորս էինք այդպես մտածում, դուք այդ սերնդում չեք, չեք հիշի, չգիտեք, իսկ մենք այդպիսին էինք։ Եվ իհարկե, երբ մեր կենտրոնը հիմնադրվեց և սկսեց իր աշխատանքը, իր գործունեությունը, մարդիկ չգիտեին ինչի մասին է խոսքը։ Եվ որեկան ընդամենը 2-3 այցելուի էինք ունենում մեր կենտրոնում, որ այնքան էլ կենտրոն չէր, ընդամենը 2 սարք ունեինք, որոնք բերվել էին Ամերիկայից Ռիտա Պալյանի ուժերով, Ռամիշ Հակոբյանն էլ այստեղ տարածքներ կառավարությանը դիմել և ստացել, ու այդ փոքր տարածքում մենք աշխատում, իրենք աշխատում էին, իսկ դեռ չկային, և մարդկանց համոզելով, բացատրելով, թե ինչ կարևոր է կանխարգելով ու քաղցկեղի դեմ պայքարում։ Իսկ մարդիկ չէին էլ ուզում, որ շրջապատը իմանա, որ ինքը քաղցկեղ ունի։ Այս ախտորոշումը իրենց համար բացի վախ և սարսափ լինելուց նաև ամոթ էր։ Իսկ Հայաստանում այդ ժամանակ հայտնի բժիշկ ունենք, որը հիմա էլ ես իրեն շատ հարգում եմ և խոնարհվում իր առաջ, Հայրապետ Գալստյանը, ով շատ լավ մասնագետ էր և շոշափելով, ենթադրաբար, չունեինք տեխնիկա, չունեինք հնարավորություն, բայց իր շնորհիվ հազարավոր կանանց կյանքեր են փրկվել, իսկ երբ ունեցանք արդեն հետազոտության այս տեսակը, միավորեցինք մեր ուժերը և արդեն սկսեցինք գործունեություն, ոչ միայն բժշկական, այլ նաև ագիտացիոն, բացատրական, համոզելու նաև, որովհետև մարդիկ չէին համոզում, որ ինչքան կարևոր է գալ կանխարգելելու համար, գալ ուղղակի առանց խնդրի, առանց ախտանիշի, առանց ցավի կամ գանգատի, դրա համար շատ դժվար էր։ Մենք անում էինք քայլարշավներ, հագնում էինք մեր համազգեստները, մեր վարդագույն շապիկները, հեծանվորդներով, կամերային նվագախմբով, աղմուկ աղաղակով, քայլում փողոցներով և մարդկանց համոզում, բայց մեխը կայանում էր նրանում, որ ուսանողները և աշակերտները մասնակցում էին այդ քայլարշավին, տուն գնալով իրենց ընտանիքի կին անդամներին բացատրում և համոզում, որ անպայման պետք է անցնեն այս հետազոտման տեսակը։ Հիմա բարեբախտաբար այսքան տարի հետո արդեն մեզ հաջողվել է անել, մեր հիմնական նպատակը իրականացված է, և մարդիկ գալիս են կանխարգելելու նպատակով, ես դրանից շատ-շատ ուրախանում եմ։ Տիկին Խաչանուշ, վերադարձանք անցյալ, և ես հիշում եմ ձեր հարցազրույցներից մեկում դուք խոստովանել էիք, որ ձեր մանկության երազանքներ բժշկուհի դառնալը, սակայն ձեր հայրիկի կամքով դուք ընտրեցիք այլ մասնագիտություն։ Տիկին Խաչանուշ, ինչը բերեց ձեզ այստեղ, բացի այն, որ դուք ամուսնացաք բժշկի հետ, ով բժշկի ընտանիքից էր նաև։ Գիտեք, շատ անսպասելի մի բան բերեց ինձ այստեղ, ճիշտ ասած քույրիկս շատ դեմ էր իմ գալուն, քանի որ ինքն էր հիմնադիրներից մեկը և անցանկալի էր, որ իր ընտանիքի անդամը դառնար տնորեն, ինքը դեմ էր և շատ պայքարեց դրա համար, բայց Տիկին Ռիտան գտնում էր, որ անպայման պետք է ես գամ, ինչու չգիտեմ։ Այդ ժամանակ ես աշխատում էի, շատ լավ աշխատանք ունեի ՄԱԿ-ի գրասենյակի ծրագրերից մեկում, և բավականին ապահով և հանգիստ աշխատանք,
Բայց Տիկենրիտան ինձ շատ համոզեց, պահանջեց։ Ես եկա մեկ ամիս փորձնական ուղակի, ասեցի դե լավ, գնամ, չնեղացնեմ։ Հրանուշն էլ ինձ ամեն օր ասում էր, չհամաձայնվես, չմնաս։ Ես այդ մի ամսվա ընթացքում հասցրեցի շատ սիրեմ իմ աշխատանքը, նվիրվեմ այս աշխատանքին և ինչպես Տիկենրիտան շատ հաճախ էր ասում, սիրահարված ենք այս աշխատանքին, աստոգործը բիդինենք։ Եվ այդպես էլ եղավ։ Ես եկա ուղակի, բայց մնացի վերջնական և մինչև մազերիս ծայրը սիրահարված իմ աշխատանքին, որովհետև իսկապես երազել եմ բժիշկ դառնալ։ Դա եղել է իմ երազանքը, որը այդպես էլ մնաց երազանք, բայց բարեբախտաբար աստված կանեցավ, որ ես լինեմ բժիշկների մեջ և հետ։ Եվ պատկերացրեք, որ այս մասնագիտության մեջ որոշ բաներ հասկանում եմ, կարողանում եմ նաև ախտորոշումների մեջ տարբերակել որոշ բաներ, որտեղ շատ եմ սիրում և անընդհատ ձգտում եմ, որ մեր բժիշկների հետ մտնեմ ինչ-որ բաների մեջ, որտեղից կսովորեմ որոշ բաներ, և ասեմ ձեզ, որ անձնակազմս, թիմս, ում հետ աշխատում եմ, բոլորը անխտիր ընտիր բժիշկներ են և կայացած արդեն, չնայած իրենց երիտասարդ տարիքին։ Ես տեղյակ եմ, որ ձեր կենտրոնում կա սարք, որն աշխատում է արհեստական բանականության օգնությամբ։ Ուզում եմ մի փոքր խոսեք այս մասին։ Իրականում ինչ է անում այդ սարքը և եթե չեմ սխալվում, նախորդ տարի եք դուք ձեռք բերել։ Այո, և պատրաստվում ենք շուտով մեկը ևս ձեռք բերել, շատ ավելի կատարելագործված է։ Սարք, ուրեմն ասեմ ձեզ, ամենասկզբում ժապավեններով էինք հետազոտությունը իրականացնում, երբ որ նոր էինք։ Մենք դպրոցն ենք այս մասնագիտության և մեր այս դպրոցում կրթվել ու սովորել են բազմաթիվ բժիշկներ, ովքեր հիմա աշխատում են տարբեր կլինիկաներում։ Ես ուրախ եմ և հպարտ դրա համար։ Երբ ժապավեններով էին նայում, շատ դժվար էր ախտորոշումը դնել և մեր կենտրոնում որդեգրվել էր թիմային աշխատանքը և մինչև հիմա էլ իրենք թիմով են աշխատում, քանի որ ռադիոլոգը, ճառագայթաբանը մարդ է, ով կարող է և սխալվել և վրիպակներ ունենալ, իսկ 3-4 աչքը հաստատ չի սխալվելու, դրա համար այս թիմային աշխատանքը շատ կարևոր է և մեր ախտորոշումները գրեթե հասնում են 100% իրենց ճշգրտությամբ։ Հետագայում սկսեցին արդեն թվայնացված մամոգրաֆները լույս աշխարհ գալ, և երբ մենք պատրաստվում էինք ձեռք բերել ևս մեկ սարք, իմացանք, որ կա արհեստական բանականությամբ սարքավորում, և դա մեզ շատ հետաքրքրեց, բնականաբար մեր բժիշկները սկսեցին հետաքրքրվել ավելի մանրակրկիտ և իմանալ, որ սա շատ կարևոր է հետազոտման մեջ, իսկ հետազոտությունը և իր արդյունքները ամենակարևոր բաներից մեկն են բուժման գործում, մանավանդ այս չար և նենք հիվանդության հետ պայքարում։ Դրա համար մենք ձեռք բերեցինք այս սարքը, որը մատնանշում է բժշկին, թե որտեղ կա խնդրահարույց հատված, և բժիշկը շատ ավելի կենտրոնանում է այդ հատվածի վրա։ Սա շատ է օգնում մեր բժիշկներին, իրենք թիմով են, հերիք չի մի հատ էլ այս բանականությունը գալիս, ասում է այստեղ է խնդիրը։ Բնականաբար սա շատ է օգնում և շատ կարևորվում է մեզ համար, ճիշտ է ինքը սարքը ավելի է օգտագործում, շուտ է մաշեցնում, բայց մենք պետք է վստահ լինենք, որ մեր այցելուների ճակատագրի հետ երբևիցե իրավունք չունենք խաղալու և պետք է ճշգրիտ ախտորոշումներ ունենանք։ Իսկ արդյոք ճիշտ է այն փաստը, որ այս հիվանդության ամենակարևոր կետերից մեկը տրամադրվածությունն է։ Այո։ Երբ նոր էի սկսել աշխատել, ես այդ գաղափարը չէի հասկանում։ Նշեմ նորից, որ ես սովետական մտածելակերպ ունեի և չէի հասկանում, ինչպես կարող եմ մարդ իրեն ներշնչել և քաղցկեղից լավանալ կամ պայքարել այդ հիվանդության դեմ։ Բայց հետագայում իմ աշխատանքում և այս պրակտիկայում ես շատ և շատ անգամներ համոզվեցի, որ ճիշտ տրամադրված և պայքարի ոգին բարձր պահող կանայք շատ ավելի հեշտ են առողջանում և շուտ, քան այն կանայք, ովքեր խորանում են այս հիվանդության մեջ, թևակոտոր են լինում, հանձնվում են այս նենք հիվանդությանը և իրենց հիվանդությունը դառնում է իրենց համար իրականում չարիք, այն դեպքում, երբ իր ընտանիքը, ինքը տրամադրվում է և որոշում է, որ պետք է հաղթել, հաստատ հաղթելու է։ Այս ձևով բուժված 16200 կին ունենք, ովքեր պայքարել են այս հիվանդության դեմ
եւ հիմա ապրում են եւ հուսով ենք որ դեռ շատ երկար են ապրելու, քանի որ 5-10 տարի եւ ավել ապրող կանայք հազարավորներն են։ Դուք մշտապես նշում եք, որ դուք սովորական հայկին եք, չնայած նրան, որ դուք ղեկավարում եք շատ մեծ թիմ, բավականին հայտնիություն ունեք մեր հասարակության շրջանում, բայց մշտապես դուք համեստորեն խոստովանում եք, որ դուք հայկին եք, և նման ձեր այցելուներին դուք ևս պարտավորված հետազոտվում եք, և սա կարծես թե դուք ևս նոր եք որդեգրել, հա, և մեկ անգամ շատ սարսափելի չակերտավոր ասած դեպք է պատահել ձեզ հետ, երբ հետազոտություններից մեկի ժամանակ սխալ ինֆորմացիա են ձեզ տվել։ Տիկին Խաչանշ, ուզում եմ տրամադրվածությունից խոսեցինք, հիշեցի այդ դեպքը, ուզում եմ խոսեք այդ մասին, արդյոք դուք հոգեպես հանգիստ էիք և վստահ էիք, որ ձեզ հետ ոչինչ չի կատարվում այդ պահին։ Ասեմ ձեզ, իմ տվայտանքների, վախերի և սարսափների նաև ինքնավստահության մասին։ Նախ շնորհակալ եմ ձեր կարծիքի համար, ուրեմն երբ գնացի հետազոտվել, իսկ ես ամեն տարի պարտադիր գնում եմ, խոստովանեմ, որ շատ դժվար եմ գնում, քանի որ միևնույնն է, ինչքան էլ աշխատեմ այդ բնագավառում, և մանավանդ, որ աշխատում ես այդ բնագավառում, և շատ տարատեսակ դեպքերի ես վկա լինում, շատ ավելի քո մեջ առաջանում է ինչ-որ մի տեսակ վախ այս հետազոտության հանդեպ։ Բայց ասեմ ձեզ, երբ այդ օրը գնացի հետազոտվելու, իրականացրեցին հետազոտությունը, բժիշկ ասաց ամեն ինչ նորմալ է, կարող է գնալ, ես եկա, երբ լիֆտ պետք է նստեի, վերելակի մոտ կանգնած եմ, եկել է բժիշկը վազելով քայլ, սպիտակ գույնի, ու ինձ ասում է, մի հատ կգաք, նորից նկարենք, հավատացնում եմ ձեզ, ոչ մի սարսափ այդ րոպեին ես չզգացի և ոչ էլ վախ։ Ես շատ հանգիստ ասացի բանա պատահել, ասեց մի քիչ կասկածելի օջախ եմ տեսել և ուզում եմ նորից նայեմ։ Ինչու չվախեցա ես, քանի որ ամեն տարի նույն ամսին ես պարտաճանաչ գնում եմ իմ հետազոտությանը, ես վստահ էի, որ մեկ տարվա ընթացքում, եթե նույնիսկ դա Աստված մի արածե քաղցկեղ լիներ, նա չէր կարող այնքան ահագնանալ, մեծանալ, որ իմ կյանքին վտանգ սպառնար։ Այդ մի տարվա մեջ կրծքագեղձի քաղցկեղը լինելով այդքան վատ հետազոտություն, այդքան վատ ախտորոշում, միաժամանակ նաև ես վստահեցնում եմ բոլորին, որ շատ հազվադեպ կարող է այնքան արագ աճել և զարգանալ, որ մարդու կյանքին վտանգ սպառնա։ Ես հանգիստ եկա, նորից այդ կուրսքը ատարեցին հետազոտությունը, բանից պարզվեց, որ ուղղակի ծալք էր առաջացել, որը նման էր շատ քաղցկեղի։ Հավատացնում եմ ձեզ, ես հանգիստ էի այդ ժամանակ, բայց երբ հետազոտությունը կատարվում ես, ասում եմ, գոնե թե երեխաներից մի քիչ շատ մեծացնեի, նոր նման դեպքում հետ լիներ, բայց ամենակարևորը գիտեք ինչ էր իմ մտքում, որ հիմա իմ մեր հասարակությունը կասի, դու ամբողջ օրը խոսում ես կանխարգելումից, դու այդ հիվանդությունը ունեցար, այսինքն հավատչին էր շնչի արդեն իմ խոսքը մարդկանց մոտ, մենակ դրանից էին շատ վախեցել, բայց երբ բժիշկը ինձ ասում է, կներեք էլի, մենք ուղղակի կարող է պատահել այո, որովհետև սա գեղձ է, մկան է, մաշկը ծալվել էր և նման տպավորություն էր եղել, բայց ասեմ ձեզ, շատ տհաճ բան է, և մարդիկ, ովքեր լսում են այս ախտորոշումը, ես շատ-շատ իրենց հասկանում եմ շատ, որովհետև չես կարող հանգիստ անել այս հանգամանքը։ Տիկին Խաչանուշ, շատ դեպքերում մարդիկ, ովքեր որ ունեն քաղցկեղ, չեն իմանում դրա մասին, զուտ չեն ինֆորմացվում բժշկի կողմից կամ ընտանիքի անդամների կողմից, որպեսզի ավելի ստրես չտանեն և ավելի հեշտ դուրս գան այդ ամենի միջից։ Դուք այս ամենի մեջ գտնվելով, ուզում եմ խորհուրդ տաք, ըստ ձեզ ո՞րն է ավելի ճիշտ, տեղեկացված լինել ու պայքարել, տրամադրվել, թե չունենալ ինֆորմացիա և հանձնվել բժիշկներին։ Տարիներ առաջ մենք նույնիսկ մեկ գիտագործնական կոնֆերանս կազմակերպեցինք հենց այս հարցով, ասել թե չասել հիվանդին, որ ինքը ունի կրծքագեղձի քաղցկեղ։ Եվ այդ տարիներ առաջում բազմաթիվ պրոֆեսորներ արտասահմանից, Հայաստանից, բժիշկներ, մեր բժիշկները բոլորը եկան եզրակացության, որ ավելի լավ է կինը չիմանա ինչ է իր հետ կատարվում, և մենք մեծ իմաստամբ չէինք էլ ասում, ասում ենք հարազատներին, ընտանիքի անդամներին, բայց ոչ իրենց։ Բնականաբար կնոջ համար շատ ծանր է այդ լուրը լսել, իրենց առաջին հարցը, բայց ինչու է հենց ես։
Բայց հետագայում, երբ ժամանակ անցավ, երբ քաղցկեղի մասին սկսեցինք շատ խոսել եւ մարդկանց առօրյայում նույնիսկ դարձավ սա սովորական, ասելը, լսելը եւ իմանալը, մենք սկսեցինք կամաց-կամաց ընտրել, որ կինն էի վիճակի տանելու այս լուրը եւ որը ոչ։ Եվ մինչեւ հիմա էլ մենք ունենք կանայք, ում չենք ասում, որ իրենք քաղցկեղում են, քանի որ իրենք ի վիճակի չեն լսելու սրա մասին։ Բայց նաև ունենք շատ ավելի հաստատուն ներվային համակարգ ունեցող եւ այդ իմ ասած պայքարելու ոգով կանայք, ովքեր պետք է իմանան, որ իրենք ինչ ունեն։ Իրենք ստիպում են էլ, որ իրենց ասես, որովհետեւ ասում ես, պետք է հասկանամ, ես պետք է դասավորեմ իմ կյանքը եւ կռվեմ այս հիվանդության հետ։ Ես ուղղակի հիացած եմ նման կանանցով, բոլորովին վերջերս էլ շատ երիտասարդ մի կինով տարիներ առաջ հիվանդացավ կրծքի քաղցկեղով եւ պայքարեց, նույնիսկ երբ քիմիոթերապիան ստացավ եւ մազերը ամբողջովին թափվեցին, ինքը չալմոները այնքան գեղեցիկ էր կապում, որ ուշադրություն էր գրավում, մարդիկ չէին էլ պատկերացնում, որ իր գլխին մաս չունի, այդ աղջկա այդքան ոգևորված եւ ժպտադեմ մարդկանց հետ խոսում էր, զրուցում էր, չէին կասկածում մարդիկ։ Ինքը բոլորովին վերջերս Հայաստանում էր, հիմա արտերկրում է ապրում, եկավ եւ մենք կազմակերպեցինք մեր վերապրողների հետ հանդիպումը իր հետ։ Գիտեք, ինչքան ոգեշնչեց, ինչքան մոտիվացրեց եւ ինչքան կանանց ինքը դուրս բերեց այդ վիճակից, որ պետք չի տարապել, ամեն գիշեր քնելուց բարձի վրա լացել եւ մտածել, որ սա վերջն է, ոչ, որովհետև քաղցկեղը ճակատագիր չի բեկում հիմա եւ դատավճիռ չի հանդիսանում, սա 21-րդ դարն է, եւ երբ որ կինը հասկանում եւ գիտակցում է, որ ինքը պետք է գնա բժշկի եւ բժիշկը գտնի նախա քաղցկեղը, այսինքն ատիպիկ բջիջ, փոքրիկ բջիջներ իր կրծքում եւ նույնիսկ առանց վիրահատության բիոպսիոն սարքի միջոցով հեռացվում են այդ բջիջները եւ ինքը ապրում է առողջ, այս դարում դրանից վախենալ եւ գլուխը թաքցնել հողի տակ ու չգնալ բժշկի, կարծում եմ թողներենից մեծ անգրագիտություն է։ Տիկին Խաչանուշ, միգուցե հարցս տարօրինակ թվա, բայց հետաքրքիր է, կան շատ միֆեր եւ տարածված կարծիքներ, թե ինչուց է առաջանում քաղցկեղը։ Մեծամասամբ մարդիկ նշում են, բժիշկները եւ մարդիկ առհասարակ նշում են, որ նյարդային համակարգից, հիմնականում ստրեսներից են առաջանում։ Դուք համակարծիք եք։ Ես ոչ բժիշկ եմ, ոչ գիտնական, բայց իմ աշխատանքային այսքան երկար համեմատաբար երկար պրակտիկայում համոզվել ենք բազմաթիվ անգամներ, մեր բժիշկները ամեն շաբաթ անում են բորդի ժողովներ, սա իրենից ենթադրում է բոլոր մասնագետների ներկայությունը ամեն այցելուի ճակատագիրը քննարկելու գործում, եւ այդ բորդի ժողովներում ես միշտ լսում եմ եւ լիքը բաներ եմ իրենցից սովորում, եւ շատ հաճախ է մեր մոտ հաստատվում այդ փաստը, որ երկարատև դաժան կեղեքող ստրեսն է, որ բերում է այս հիվանդության ակտիվացման։ Իհարկե բժշկագիտությանը հայտնի չեն պատճառները, որովհետեւ եթե մենք իմանայինք պատճառը, մենք իմանայինք նաեւ բուժման մեթոդների մասին, սակայն գործոններ, որոնք կարող են բերել քաղցկեղի առաջացմանը, բժշկագիտությանը հայտնի են, եւ այդ գործոնների մեջ գենետիկ ֆակտորից հետո նշվում է ստրեսները, հետո նոր մնացած առողջ ապրելակերպը եւ այլն, բազմիցս խոսել ենք սրա մասին։ Դրա համար, որպեսզի մենք չնստենք ու մտածենք, ինչ արեցի, ինչ անեմ, ինչ չանեմ, որպեսզի քաղցկեղ ունենամ կամ չունենամ, ունենալու մասը կոսկ չկա, չունենամ, ավելի լավ է, որ մարդը գիտակցի, որ ինքը տարեկան մեկ անգամ պետք է ունենա իր նշված օրը եւ անպայման այդ օրը գնա հետազոտվելու։ Մանավանդ որ հիմա մենք արդեն լայնածավալ ենք ավելի պայքար կազմակերպել, հիմա այլ հոկտեմբեր ամսվա ընթացքում անում ենք մեր զեղչերը մշտական, բայց ինչումն է խոսքը, մենք անպայման հետազոտում ենք նաեւ Վահանաձև գեղձը եւ իհարկե Արգանդի պարանոցի քաղցկեղի կանխարգելման տեսն ենք իրականացնում, քանի որ այս երեք թիրախային օրգաններն են, որ կնոջ համար դառնում են վտանգավոր եւ ամենաառաջին տեղում մահացածության աղոսյակում գրավում է միշտ կրծքագեղձի քաղցկեղը։ Դրա համար պետք է գնալ բժշկի առանց որևէ պատճառի,
չսպասել, որ ինչ-որ բան շոշափվի, չսպասել, որ ինչ-որ գանգատ ունենանք, ինչ-որ այրոց կամ սեղմոց կամ մաշկի փոփոխություն, ուղղակի տարեկան մեկ անգամ գնում ենք բժշկի ու ապրում ապահով, գոնե մեր երեխաների համար։ Դա է ուզում նշել, շատ կանայք, տեսեք, եթե գլոբալ նայենք այդ գումարին, հա, ինչ վճարում են այդ հետազոտության համար, դա տարվա կտրվածքով ոչինչ է, ամսվա կտրվածքով եւս։ Այո, ես համաձայն եմ։ Ասում ձեզ, որ այո, դա պատճառ է ուղղակի։ Իրական պատճառը գտնվում է շատ ավելի խորքային վայրերում, դա հոգեբանական խնդիրներն են։ Գումարը բերվում է պատճառ, բայց գումարը պատճառ չէ։ Իրենք վախենում են այս հետազոտությունից, բայց ցավոք սրտի ասեմ ձեզ, շատ իմ համար անհասկանալի է, երբ ես ասում եմ, դու կարել եք մամոգրաֆիկ զնություն, ձեզ ասում են, դա ի՞նչ է։ Ես զարմանում եմ, ինչպես կարելի է այս դարում չիմանալ ինչ է մամոգրաֆիան և ինչքան կարևոր այն մեր կյանքում, որովհետև կանխարգելումը քաղցկեղի արդեն հիվանդության դեմ պայքարի կեսից ավելին է։ Երբ որ դու գնում ես բժշկի և ապահովում ես քո կյանքը, արդեն այդ հիվանդությունը քո մոտ դառնում է ոչինչ, որովհետև այդ նախաքաղցկեղի փուլում կանխարգելել և վերացնել այդ օջախը ընդամենը մի քանի ժամվա գործ է։ Եվ մարդիկ սա հասկանալով, սա գիտակցելով սկսել են շատ գալ։ Ես շատ ուրախ եմ դրա համար, որովհետև ինչքան շատ են դիմում, այնքան ավելի վաղ փուլում ենք մենք հայտնաբերում և այնքան ավելի հեշտ և ֆիզիկապես, և ֆինանսապես, և հոգեբանորեն կինը ձերբազատվում այս հիվանդությունից։ Տիկի Խաչյան, զրույցի ընթացքում դուք նշեցիք, որ ձեր կողքին հավաքված են գրագետ բժիշկներ ու շատ երիտասարդ բժիշկներ, հետաքրքիր է, ես էլ այս հարցը ձեզ եմ ուզում տալ, ինչպես եք կարողանում լինել այդքան իդեալական ձեր բժիշկների համար։ Կարծում եմ, հեծանիվ չեմ հորինի, որ ասեմ, դժվար է ղեկավարել, դժվար է լինել տնորեն այդքան լուրջ հաստատության և բազմաթիվ աշխատակիցներով։ Այսօր ձեր աշխատակիցները ձեր մասին խոսելիս միայն դրական կարծիքներ են արտահայտում։ Հետաքրքիր է, որն է այդ բանալի, որ գտել եք և կարողանում եք այդ ամենի ներսում և պահել հանգստությունը և լինել ինչ-որ առումով նաև խիստ ու հետևողական, բայց ունենալ իդեալական կարծիքներ։ Շնորհակալ եմ, կարող իրանց հետո հարցնենք, իրանք ասեն, դե լավ չէ, այդքան էլ իդեալական չի։ Բոլոր դեպքերում ղեկավարը պետք է, որ մի փոքր էլ խիստ լինի, անպայման։ Ես իրենց հետ ուղղակի վարվում եմ ինչպես կուզենայի, որ ինձ հետ վարվեին, և երբևիցե չեմ ունենում այդ դրվածքը, որ ես ձեր ղեկավարն եմ։ Ես իրենցից մեկն եմ և իրենց հետ ընկերություն եմ անում և շատ հաճախ իրենց համար մոր դերակատարում նաև կարող է ունենամ, քանի որ իրենք ինձ վստահում են իրենց գաղտնիքները, մտքերը, տագնապները նաև, ես էլ իրենց հետ կարող եմ դրա համար անհանգստանալ, մտածել, խորհուրդներ տալ կամ լսել։ Մեր մոտ տիրում է մի տեսակ ընտանեկան միջավայր, կիսելու ոչինչ չունեն իրենք իրար հետ, բայց իսկապես ունեմ շատ-շատ տաղանդավոր բժիշկներ, երևի թե բախտս բերել է շատ, չնայած ընտրությունը կատարում եմ ես, երբ իրենք դեռ ուսանող են և իրենք այդ ուսանողական նստարանին արդեն դրսևորում են իրենց որպես շատ խելացի բժիշկներ, դեռևս ոչ բժիշկ, բայց արդեն ես տեսնում եմ իրենց մեջ բժշկին և բերելով մեր կենտրոն աճեցնում, խրախուսում, ոգևորում եմ իրենց, ուղարկում տարբեր կրթական ծրագրերին մասնակցելու, կոնֆերանսների և միջոցառումների, զարգացնում եմ իրենց, իսկ իրենք էլ իրենց մեջից այդ պոտենցիալը ունենալով անմիջապես աճում են, զարգանում են և դառնում են իսկապես լավ բժիշկներ, բայց իմ համար ամենակարևորը, որ իրենք մարդ պետք է լինեն, հետո դառնան բժիշկ, որովհետև մարդ չես կարող դարձնել, բժիշկ կարող ես։ Իսկ իմ համար շատ-շատ կարևոր է, երբ որ այցելուի հետ զրույցի կամ հարաբերվելու ընթացքում ինքը իր կարեկցանքը, գուրգուրանքը նաև, ջերմությունը, որովհետև սա մի հիվանդություն է, որի հետ պայքարելու ընթացքում պետք է մարդուն մինչև հոգու խորքը հասկանաս, որպեսզի կարողանաս աջակցել իրեն։
Դրա համար երևի թե այս ընտանեկան մեղմ ջեր միջավայրն է նաև շատ օգնում, որ մեր այցելուները սիրեն մեր բժիշկներին։ Մի քանի անգամ հոգեբանի ծառայություն ուզեցի կայացնեմ, բայց հիվանդները նախընտրում են կիսվել իրենց բժիշկների հետ։ Հետաքրքիր է, սա գալիս է նրանից, որ սրանք մարդիկ են, ովքեր նստում և լսում են հիվանդի խոսքը, գանգատը, երբեմն նույնիսկ ընտանեկան պայմանները և այլն այդ վերլուծությունը, սա մտերմացնում է բժշկին այցելուի հետ, և այդպես ապրում։ Դուք բացի կենտրոնին նվիրված լինելուց, նաև նվիրված տատիկ եք, հոգատար մայր եք, և այս թեմայով ևս հետաքրքիր, ինչպես եք կարողանում ճիշտ բաժանել ժամանակը, որ չտուժի ոչ մի կողմը։ Դա պարտավոր է դա անելու։ Ես երկու դուստր ունեմ, ովքեր մեծացել են շատ ջերմ ընտանեկան միջավայրում, և իրենք էլ ունեն հիմա արդեն շատ լավ ընտանիքներ, և ես ունեմ այո իմ թոռնիկները, որոնց համար կյանքս չեմ խնայի, բոլոր տատիկներն ու պապիկները հիմա իմ հետ համաձայն են, և չես կարող, ես չեմ պատկերացնում հայկին, ով որ անտարբեր կամ, չգիտեմ, անմասն մնա իր երեխաների կամ թոռնիկների կյանքից, ճակատագրից, չնայած դա մարդու խառնվածք է, ես երևի մի քիչ ավելի չափը անցնում եմ այդ հարցերով։ Հիվանդագին եք սիրում։ Մի քիչ սխալ է դա երևի, թե որովհետև ամեն ինչ չափի մեջ է լավ, բայց չեմ կարող ինքսինս բուժել, ես այդպեսին եմ։ Շաքեն, ձեր աղջիկը աշխատում է կենտրոնում, ձեր կենտրոնում, նա բժիշկ է հայտնի և միևնույն ժամանակ բլոգեր է, ով իր էջում, ինստագրամյան հարթակում կարողանում է անվճար մարդկանց օգնել, մոտիվացնել, ճիշտ ուղություն ցույց տալ և երեխաների խնամքի հետ կապված, և որպես մայր, և որպես բժիշկ։ Կարծես թե ձեր ընտանիքում հայտնի լինելը ինչ-որ առումով տենդենց է, և Շաքեի հայտնիությունը ևս պատահական չէր։ Ինքը ինձ մի անգամ ասաց, հիշի մամա ջան, օր է գալու, որ քեզ ասեն, դու Շաքեի մաման եք, և այդ օրը եկել է իրականում, ես չէի պատկերացնում և չէի սպասում, որ կարող է նման բան լինել, ոչ թե իր հայտնիության առումով, այլ որ ինստագրամը ինչ-որ մի հարթակ է, որտեղ կարող ես նման ձևով դրսևորվել, քանի որ 16 թիվն էր, երբ ինքը սկսեց, իմիջիայլոց առաջին հայ բժիշկն է ինքը, բլոգեր, ով սկսել է այս գործունեությունը, ինքը ինձ ամեն անգամ ասում էր, ես էլ ասում էի, ինչ գործ ունես դու, ինչի դա պետք, ես չէի հասկանում սովետական հայկին։ Այո, մտածում էիք, գուցե անդուրջ լինի բժիշկը ինստագրամում։ Ես չէի հասկանում դա, սակայն հետագայում, երբ ինքը կամային աղջիկ է շատ, և երբ ինքը շարունակեց իր այդ գործունեությունը և սկսեց մարդկանց համոզել և սիրվել, ընդունվել մեր հասարակության կողմից, հավատացեք, ես հպարտության զգացում եմ ունենում, և ինքը իր առօրյան, իր երեխաներից ժամանակը, իր ընտանիքից, իր խոհանոցից կտրվում է, այդ ժամանակը տրամադրում է իր հետևորդներին, որպեսզի կարողանա պատասխանել նաև մասնավոր հարցերի, դուք տեսնում եք, երևացող կողմը, երբ ինքը ներկայացնում է, պատմում ես հպարտ եմ, ես ուրախ եմ, որ իմ աղջիկը շնորհիվ, բազմաթիվ մարդիկ շատ խնդիրներ են կարողանում լուծել և ունենալ հարցերի պատասխաններ, ինքը օգնում է մեր հասարակությանը և այդ ամենը անում է շատ պարկեր ձևով, իսկ հետո արդեն, երբ երեխաները քնում են կամ ինքը փոքրիկ ժամանակ ունի, ինքը նստում և սկսում է անհատական հարցերին պատասխանել, սա ծանր, շատ դժվար առօրյա է իր համար, մանավանդ աշխատանքային ծանր օրվանից հետո, երբ ինքն էլ ճառագայթաբան է, մեր ասած կատեի վրա է աշխատում, և դա շատ բարդ աշխատանք է, պահանջում է լուրջ ուշադրություն, ունի շատ լավ ղեկավար, շատ գիտակից և շատ բարձր մակարդակի բժիշկ, ում հետ և ընկերություն են անում, և աշխատում, և այդ ամբողջից հետո ինքը մի հատ է գալիս հետուն, ես թորնեքներիս եմ պահում, ինքն էլ անում էք բոլորը։ Տիկին Խաչանուշ, հաղորդման վերջում ուզում եմ իմանալ, թե որն է ձեզ համար բացարձակ արժեք։ Իմ համար բացարձակ արժեքը մարդն է, բնականաբար, ինձանից անկախ կամ թե կախված պայմաններում, ես աշխատում եմ մարդկանց հետ և մարդկանց համար, ինձ համար շատ կարևոր է մարդկանց առողջությունը, ընտանիքը,
ով որ պետք է իր մայրիկին պիշտ ունենա իր կողքին, պարտադիր է, որ մայրիկը լինի, բացարձակ արժեք իմ համար իմ հայրենիքն է, իմ սերը դեպի իմ ժողովուրդը, շատ բացարձակ արժեքներ ունեմ, բայց ինչպես արդեն ասացի, մարդը իմ համար ամենաառաջնայինն է։ Շնորհակալ եմ գալու համար, անչափ հաճելի է ձեզ հետ զրուցել եւ ես կարող եմ այսպես ժամերով հարցեր տալ եւ լսել ձեզ։ Նման արեստավարժ լրագրողի հետ զրուցել եմ։ Շնորհակալ եմ գալու համար։ Եթերում բացարձակ արժեքներ, կհանդիպենք։